Ես գիտեմ, որ կան շատ մարդիկ, որոնք մեր ընկերների Վազգենի եւ Նարեկի աշխատելաոճը կարող են քննադատել, կարող են ասել դե առանց հայհոյանքի ավելի հետաքրքիր կլիներ կամ եւ այլն եւ այլն։ Այստեղ մի հատ շատ կարեւոր կետ կա։ Այս պարագայում խոսքը պատմությունը սրա մասին չի։ Ես չեմ խորանա իրավական հատվածների մեջ, որովհետեւ դուք դա շատ-շատ լավ արել եք, երբ ես լսում էի ճանապարհին։ Բայց այստեղ կա մի հարթություն էլ, էլի բարոյական ուզում եք անվանել, տղայական ուզում եք անվանել, մարդկային ուզում եք անվանել, ոնց ուզում եք անվանեք։ Բայց առաջինը հայհոյանք տվել է հաղորդում ներկայացնողը։ Իհարկե, հենց էս է հարցը։ Ես ասում չկա մի տիրույթ, մի հարթություն, որում Ալեն Սիմոնյանի արածը կարողանա բացատրվել։ Եթե ինքը չլիներ առաջին հայհոյանք տվողը, կարող է լինեին ինչ-որ մարդիկ ասեին դե ԱԺ նախագահի պաշտոնին անստած, դե բա պետք է իրավական ճանապարհով գնա, բայց ստոպ, էս այդ պատմությունը չի։ Ինքը առաջինը արել է այն, ինչի համար հաղորդում է ներկայացրել։